Գյուրջան, մյուս կողմում մեր մյուս հերոսի Վարդանի Համարյան հուշատախտակն է։ Ես ասեմ, որ այստեղ QR կոդով ինչպես հերոսի մասին ինֆորմացիա է տեղեկված, այնպես էլ հերոսների վերականգնման քաղաք նախագծի։ Արման ջան, պատրաստ ենք։ Գյուրջան, խնդրում եմ ծափարություններով, որովհետև դրանից պետք է ուրախանալ ամենայն ինչը։ Հիմա եթե կարելի է մոտենանք հիմնարկիչի առողջությունը կատարենք։